վագինիզմով հիվանդ աղջիկը իսպանիայում ու վագինիզմով հիվանդ աղջիկը հայաստանում միանաս տարբերությունը մեծ է։ Կուսաթաղանթի հեռացումը վագինիզմի չի բուժվում, աշխարի ամենահիմար մեթոդն է։ Եթե իրանք չեն հասնում բավարար արվածության եւ օրգազմի, միգուցե առածրակ սեռական հարաբերություն չունենան, խլամիդիա ունես, խիունես, վաղը, վաղը չեմ այսօր գոնորեա ունես, խիունես։ Ֆինանսական պահերը ինձ երբեւե չի հետաքրքրել, որտեւ իմ երժանկությունը ես միշտ գտնում եմ անկամ շատ փոքր ֆինանսական վիճ Չնթիկ ինչ որ մի հատ փոքր ես իմ անհասկանալի երևույթ մարտի դերժանիկ չեն ունեն աշխատանք հիմնականում զբաղվում այդ կոմենտ գրողների մեծ amassությունն է աշխատանք չունեցող մարտիկեր Ողջույն սիրելի ընկերներ, նորից Doctors from YouTube-յան ալիքն է, նորից շափատորა ու դուք առավոտը բացել եք հերախոսը ու ուրախացել եք, որովհետև այսօր լեգենդար հաղորդումը ստացվելու մեր մոտ մեր հյուրն է բժիշկ Անդրոնիս Ղարիբյանը։ Բարև Ձեզ։ Ողջույն, ողջույն, Դավիթ ջան։ Ոնց ես։ Շատ լավ դու։ Ա լավ ես, բայց երեկ լավ խմել ես, լսել եմ։ Ահա, երեկ շատ եմ խմել, իրականում այսօր էլ շատ դրացումներ ունեի, առովըթ հելա ասացի, ինչ անեմ, բռնեմ, զանգեմ Դավիթին, ասեմ, Դավ, շատ վատ եմ, չեմ կարող գալ։ Հետո հասկացա, որ քեզին սպորտում չկա, որովհետև եսինչ Իսպանիայից ու ինձ գրում էր, որ իմ հաղորդման հյուր պետք ա գա, դա Պարտադիրա եւ այլն, եւ այլն։ Հասի լավ, ելնեմ գնամ, տեսնամ ինչ են անում։ այ երկաչը տակտակ են ծեծում են ես գա ტომսը հենց արելս է վսո պիտի նանտում ես յուրգա բարսելոն ոնց որ ասացիր բարսելոնայից իսպանիայից նոր ես եկել ինչքան ժամանակ ապրեցիր բարսելոնայում մի տարի 5 ամիս մեկ ու կես տարի էլի մեկ ու կես տարի հա բայց հիմա դե աշխատելու եմ Երևանում մի 3 ամիս հետո նորից մի 2 ամսով կգնամ ու երևի արդեն վերջնական կտեղափոխվեմ Երևանը հա էլի որովհետև իսպանիայում կյանքը ոնց է օրինակ իսպանիայում ունեի շրջապատում հետ օրինակ երեկվա պես կարայր գներ չուպիտոներ խմեի անպայման Ախ, ասա Չուպիտոնի ինչա է դուպիտան Չոր Չուպիտան ես հենց նոր իմացա, դա շատերն է, հա։ Շատերն է։ Շատերն է, ինքը իսպաներն է։ Դավ հիմա այնտեղ ասացին մարտիկը մտածել նալկաշեմ ասեն քրոնիկ, մարտիկ։ Ով այդ ժամանակար ժամանակ աշխատում ենք, հետո գործից, հետո գոլեգաներով բանով գնում ենք, մի քիչ ուրախանում ենք, բան։ Հա, շրջապատ կա, ո՞մենտեղ էլ կա, եթե ես գնամ մի տեղ ու այդ տեղը չունենամ շրջապատ այդ երկրում, որ պես կանոն մի երկու 10-ից ավել չեմ կարամ մն Իսկ տարբերվում է, ընդդեղ դեղ ընդդեղ էսպիշկական պրակտիկա ունեցել, գիտական պրակտիկա ես ունեցել։ ինչով, ինչով է տարբերվում իսպանական բժշկությունը կամ կատալոնական բժշկությունը Երևանի բժշկությունից։ Ավելի voraq ով է թե կամ բաներ, որոնք ոչ շատ voraq ով են, կամ բաներ, որոնք որ voraqով չեն։ Հիմնականում տարբերություններնա, որ ընդդեղ տարբերակում են առաջնահերթությունը ոչ կարևոր վիճակներից։ Այսինքն, եթե ինչ որ մեկը ունի խաց կեղբանման, բնականաբար շատ օպերատիվ նորմալ բժում են անում։ Բայց եթե ինչ որ մեկը ու զմառագի մեջ հասնի փշշկի ու չունի ոչ մի գանգատ, իրան մեկա չեն ընդունել։ Ինքը պետք է սпасի 2-3 համից, մինչև իրա հերթը գա, ինքը գնա իրա բուժումը ստանա։ Ես նկատում եմ, ոնցա չէ, մեր մոտ զանգում են այսօր չունենք, թե բա ոնց գտնի այսօր չունենք, թե ասենք, ես ձեզ զանգել եմ Արթեն իսկ, հա։ Ինտեղ այդ բանը։ Բանը այդ բահերը չկա։ Մասիվից իջել են շրջանային, ոչ չի կարամ ես ընդունենք այսօր։ Մեկ էլ հիմնական բանը ասեմ, որ նա, տես, այնտեղ որովհետեւ մենակ բժիշկը ասենք ախտորոշումից հետո դեղորայքը գրումով всё пръծնում ա գալի ասել տվյալ պացիենտից։ Մեր մոտ ասենք եթե անգամ անգամ պացիենտը հասնում ա դեղատուն ու այդ դեղորայքը վաճարկից դուրս ա եկել, այսինքն գրանցված չի, այլևս հասնում կամ չի ներմուծվում, ոնց որ դրա համար էս մեղավորը դու էլի։ Գնում են պացիենտը իջնում ա լաբորատորիա հերթական գնում որ արյուն հանձնի, տանում ա հերթի մեջ ազանգում ասում ա բժիշկ ջան, էսիքան մեծ հերթ կա ասում լաբորատորիայի համար դու ես պատասխանատու դեպքատան համար դու ես պատասխանատու գիշերե ժամ 1000-ին զանգեր բան բայց դե ամեն դեպքում ես քո անալիզները մেইলով չեմ ստացել դու ես պատասխան անընդհատ մেইলով չեմ ստացել Ես, ես այսքան դեղ չեմ խմել ու այսինքն այ այ ինձ նոմենակ Իսպանիայում չէն, այն կամ Ամերիկայից էլ թո պասենտներ ինձ գրում են, ոնեկ այնտեղ շատ լավ կյանք եմ փրկում, որ դու մահանաս, մահանալուց առնես سافարիալնի, քաղցկեղը լինի, իչ գինեմ բան, շատ թույնք եանք է քփրեմ, բայց որ գնաս ասաս երեքա չեմ կարող ունենամ, այնտեղ շատ հասարակա որ մարդ ու կարան ասել դե չես կարող էկո կա դոնորով կան սերմով կամ զավապճով ունեցի, ի՞նչ ես Իսպանիա մեք մեք ասում են, չես կարող շունպահի ասենք ավելի ավելի այնց բանը այո ավելի ճոխա դե բժշկությունը ինքը զարգանուམ་ պրոստո կյանքի որակն է պետք է զարգանա այդ այդ ուղությամբ իսկ իսպանիայում աշխատելու սեքսյոլոգիական խինտիրներ նման էին հայաստանում սեքսյոլոգիական խինտիրների հիմնականում հա իարքե Հայաստանում նաև լիքը խթիներ կա, որոնք անմիջապես կապված են այն հասարակությունորտեղ, որ, որ մենք ապրում ենք, այն են մշակութային սոցիալական ֆակտորներով պայմանավորված, բայց հիմնականում սեռական խթինները շատ նման դիպ են աշխարի բոլոր երկրներում, այլ շատ մեծ շատ մեծ ակնառու տարբերություններ չկա։ Լավ, վագինիզմով հիվանդ աղջիկը Իսպանիայում ու վագինիզմով հիվանդ աղջիկը Հայաստանում միայն տարբերությունը մեծ է։ Okay, լավ, վերև մի հատ բացատրեմ ի՞նչ բանաբակինից մնաց։ Կհասնենք դրան, չէ, մենք կհասնենք դրան, հա։ Տարբերությունը չկա, որովհետև նշված սերեկան խանգարման ընթացքում գրեթե պատճառն է շատ նմանատիպ է։ Մի փոքր տարբերություն կա, որովհետև Հայաստանում հիմնականում նաև այդ ցավային խանգարումը վագինիզմի կարալինի ավելի շատ նրանից, որ շատ վախենալու պատմություններ են լսել կամ ունեն սարսափելի վախ կուսազրկումից, կամ առաջին սերեկան հարաբերություն նորմալ չստացվել եւ տվյալ կինը վախ աունեցել, իսկ նաև շատ երկներում որտեղ առաջին սերեկան հարաբերությունները տարիքը ավելի օգք հրա ինչպես են օրինակ համար իսպանիան բրազիլիան լատինամերիկան տվյալ պարագայում նաև կարող է վագինիզմի որոշակի էպիզոդներ պայմանավորված կինել վագմակական հասակում արկա սերական բռնության էպիզոդներով հա դեպքերով որովհետեւ գիտեք ինչքան մարդիկ շուտ են մտնում սերական կանքի մեջ օրինակ 13-14 տարեկանում այնքան ավելի մեծաց սերական բռնության ենթարկվելու հավանականությունը տարբերությունը հիմնականում դա է։ Իսկ այդ բացատները ովքերոր սեռական բռնության արդյունքում են, այսպես ասած, ձեռք բերել վագինից, բնականաբար իրենց հետ աշխատելը շատ ավելի դժվար է։ Հիմնական տարբերությունները դրանով եկան։ Լավ, ես բժշկականն եմ ավարտել, դուի սեքսիոլոգիա էի clinic-ում օrdinator էր, ես սովորում էի։ Այն ժամանակ վագինիզմ բառը հասցեինք ասկատել, ավելի տարին երկու հատ հիվանդը լինի այս ձերսախ սեքսիոլոգիայի մեջ թե՞ չէ։ Բայց դու հետո ակտիվ սկսեցիր վագինիզմից խոսալ, վագինիզմի աստված, հա, ասած, ապոլոնը երկնքից իջած վագինիզմի։ Ու հասկացանք, որ դեպքերը շատ-շատ Ինչ հավագինիզմի հյայերը դեպքեր այդքան շատ ո՞նչով են խանգարում զույգերին, կյանքին ու ո՞նց այդ ամենը դրսևորվում։ Լավ, սկսենք նայից, որ վագինիզմը սեռական խանգարում է, որի ընթացքում հեշտոցի մկանները կծկվում են եւ սեռական հարաբերություն դառնում է անհնար։ Օրինակ, կան շատ-շատ զույգեր վագինիզմով, շատ-շատ ասելով, եթե ասեմ, բնակչության մեջ 100-ից 3-4-ին ունի վագինիզմ ինչը բավականին մեծ թիվ այսինքն 1000 հոգուց մոտավորապես 30-40 հոգի հիմնականում ինքը վախային խանգառում է եւ սերական օրգանի հետ բացարձակապես կապ չունի սուղակի արտահայտմամբ սերական օրգանի մկանների կծկումով հա բայց հիմքը հենց այս է հեշտոցը չի հեշտոցը որպես կանոն խնդիր չկա մկանը նորմալ զարգացած նորմալ լայն ամենից տեղտեսքը անատոմիական խնդիրը այստեղ չկա խնդիրը դե� ամբողջովին հոգեցին է այն ընթացքում երբ որ ինա վախ մասարական հարաբերությունից այսինքն լսելա շատ ահาวոլ պատմություններ, որ առաջին գիշերը շատ ցավոտա, հեսա հարաբերություն ունենակ չգիտեմ, ու շատ հափվելու էք, հեսա լինելու, հա, կան, չէ՞ զավորինկիները։ Այդ դետեր են հոսելով, հա, հարաբերությունների մեկը մյուսին պատում է եւ այլն, եւ այն ինքը ով շատ էմոցիոնալա, տագնապայինա, ունի զը վար երևակայություն, ինքը վերցնում է այդ ամեն ինչ իր վրա, ասումա ուրեմն իմ հետ էլա տենցնելու, հեսա որ էսելը ամուսնացա, ես էլ հարաբերություն ունեցա, նոր ենց տեսնց տեսնց լիքս այդ փուդերով անցնելու եմ, վատանալու եմ, ուշադապփվելու եմ, շտապողությունը գալու է տանի։ Ու դրա ֆոնի վրա սկսում են մկանները կծկվել։ Ու այդ ու վсё, այդ խանգարումը է թարգանում է, այլևս այդ տարբերակ չկա բացի սեքսոլոգիական բուրժումից։ Հա ու հետ մենք ունենք վագինիզմի դեպքեր 3-տարվա, 5-տարվա, այս բահին ունեմ 2 բուժող աղջիկ 8 եւ 9-տարվա դեպք, այսինքն մարդիկ ամուսնանում են, բայց միևնույն է սեռական հարաբերություն հեշտուց են կարողանում ունենալ։ Եվ այս հังարում ինք իրանս այնպես չի էլ անցնել ու միջի մենք մանրամասն չբուժվենք։ Կբուն սեքսոլոգիական հังարումա, որի բուժման արդյունքում հիմնական գիտե հոգեթերապիան է, մարմնի ճանաչելու թերապիան է, հա, ծեփ լիքալ թերապիաների mix sex թերապիան է, որը մենք հենց սեքսոլոգնես իրականացնում ենք։ Հա։ Այս Այդ առումով հա իրականում դեպքերը շատ են, միգուցեի մոտ են շատ, որովհետև ոնց որ դու նկարել Քինգովագինիզմը աստված այդ գործունե դվալ պարագայում հա ոնց է չէ՞ լի ամսական կտրվածքով ես մի 10 հոս պացիենտ ունեմ վագինիզմ։ Դե տեսնում եմ ես իմաշկով եմ դեմ դիմաց եք նստում, հարևաններինք տեսնում եմ որ դեպքերը շատ շատ են։ Դուին փողերն է կհաշվես դիմացը։ Չէ։ Իսկ էսենց հարց հնարավոր է նույնքարծ ցակեցի մեջ հնարավոր է կին աֆրիսերական կյանքով ակտիվ ու կյանքի ընթացքում վագինիզմ ձեռք բերի այո դա կոչվում է երկրորդային վագինիզմ հիմնականում նաեւ մենք ունենում ենք մի հատիպ դեպքեր ցննդաբերությունից հետո երբ որ առաջանում է ասենք ցավոտ ծննդաբերություն կամ ծնդաբերության ժամանակ կտրվածքներ allocation կարեր եւ այլն դրանից հետո սկսում են հարաբերություններ նա միած սուր ցավ ապրում տվյալ կինը ու կարող այլևս այդ կետից այլ սկսած մենք ունենանք նույն վագինիզմի դրսևորումները ինչի մասին որ արդեն խոսեցինք ողակ այս երկրորդային վագինիզմները ըստ իս իմունացիաս փորձ իրանք ավելի հեշտ բujելն են ավելի լավ են մոնիտորինգի ընթարկում կ շն այն դեպքեր էլի. այստեղ մի հատ էլ հարց ցակեց իմോട്, այսինքն հարցը վագինիզմ ուսումնասում գործ ձեռնից հետ վերցնեմ։ Միինչեվ դու ո՞վ է վագինիզմը վերցնես, արդեն այլ ճաշտ։ Այլ ճաշտ կամ ֆուտբոլ։ Բան, այսինքն հարց ցակեց իմോട് վագինիզմը բujելուց հետո կինը այդ հաճույքի բարիերը, բանը կարկավորվում է իրամոտ, է իրամոտ տուպ սեքսնա ստացվում անօրգազմիալ։ Չէ, ամեն ինչ կարկավորվում է։ Տեսեք, հիմա մենք ասում ենք, չէ, վագինիզմ, վագինիզմ։ Այսօր վ ոնց որ ինքը բժշկության մոդայիկ թոպիկներից է ու սկսել են նաև զբաղվել գինեկոլոգները, չգիտեմ, տարբեր մասնագետները, ովքեր որ չունեն գաղափար ընդհանուր թե ինչա վագինից։ Իննե տարի բուժում են, չէ՞ վասպոլենիա։ Դուք առնել եք, եթե անգամ, եթե անգամ ասենք ինչ-որ մի արդյունք էl հասնում են, չգիտեն ինչ բան է հոգեթերապիա, ինչ բան է սեքսթերապիա, ինչ բան է այդ մարմնի focus sensitive թերապիա կոչվում, որի ընթացքում մենք սովորացնում ենք, թե սեռական օրգաների որ հատվածից ինչ զգացողություններ սպասել, թե վագինի մնացող կնոջ համար սեռական օրգաններին կպնելը արդենիս կանտանելի է ու ցանկացած հատված, որ դու կպնես, վերև ներքև ցդիկ, չգիտեմ, անդամն ամենաազդերի ասենք ներքին մակերեսից, մեկը իրենք ասում են, ահ, այսինքն իրականում չեն պատկերացնում, թե որ կետից ինչ սպասել։ Դրա համար էլ մենք այդ սաղ թերապիաները mix- ենք անում։ Նոր վերջում աշխատում ենք այդ փոքր գործիքներով, այդ փոքր գործիքները ամենա այն վերջին կետն է վագինիզմի բուժման։ Գինեկոլոգները հիմնականում այդ գործիքները դնում, դնում, դնում են, իրանց թվում է ինչ որ բանը արեցին, հետո վերջիվանգ մենք տեսնում ենք, որ սեռական օրգանից 2 համար մեծ գործիկ մտնում է դեպի հեշտոց, բայց միևնույնը թվերքի չի թող, միևնույնը թվերքին չի թողնում, որ հետ է հարաբերություն ունենան։ Այդ վագինիզմի չբուժված կլասիկ դեպքա, ոնց որ օրինակի համար հիշում են ժամանակին որ քիթ էին վիրահատում, մի հատ վիրահատում էին, ավիրում էին երկրորդն էլ վիրահատում։ Հիմա ես այստեղ նույն վագինիզմի ունենք առաջնային ավիրած լիքի դեպքեր, այս բaragայում էլ դե բնականաբար մ արդեն կրկնակի ավելի քան դաս աշխատում ավելի երկար է աշխատում հələ պիտի մի հատ աշխատես բրես նախնական վիճակի այդ միջի հետ այս դեռ նոր տեսնասի այն որ ձեռնորից ջարդում են նորից գիպս են դնում որ ճիշտ աճի այդ բանն ու նույնը ցիստիտին է վերաբերվում շատերը վերաբերվում որ ցիստիտ է այո կարելի ցիստիտ է էլի բանը նոլիցինը խմի կամ չկիտա ֆուրադոնը խմի հետո գալիս են ես քին եմ ունեցած ցիստիտ ու այն պատوانից գցել է այդ ստորին միզուղիների սիմպտոմատիկայի համար որովթե չի դիմաց այդ ցավին մռմռոտ հաշվի չ ոնց ենք կարել էկոպլակիալնի հաշվի չառնելով որ մեզը ստերիլ չլինում ու լիկա դից հարցեր ոչ թե քulp բացած խոսում ես դից ապա դրանից գծել եմ սոցիոպա չի աշխարհի ամենաբարի մարդկանցից մեկն է կստացի քո հետաքրքիր նկատառումը երթատիտողներին ես անդոյն մի 5-6 տարիա ճանաչում եմ ու շատ էի մտ ու ինքը סքանդալային եպատաշ բանը աշխարհի բարի մարդն է հա չես սքանդալային չեմ ես բացած դու ակտիվ տիկտոքում ռոպոպագանդում ես ճիշտ արժեքներ, ճիշտ բաներ, ես նույնպես, մեր ընկերները նույնպես հասարակության ինտելեկտը որ բարձրանում է վագինիզ դե վագինիզմի դեպքերը քչանում են, թե ինքը մնում ու մնում է։ Հա, միգուցե ինչ որ մի փոքր ավել པ་կաստինի ավելի շատ ոչ թե դեպքերն են քչանում, այլ վերջին շրջանում ամեն դեպքում մենք ունենենք այսպեսասած վագինիզմի դեպքերի տեսանելիություն, անգլերեն κοճմա visibility, այսինքն մարդիկ երբեմն հասկանում են, թե որն է իրենց խնդիրը եւ դիմում են բժշկի։ Ասենք մարդիկ այ 7 տարի ունեցել են վագինիզմ, չեն պատկերացրել, ինչա։ Մեկ էլ ասում է, գիտեք, ես սսեցի ձեր վիդեոները նայել, Instagram-ով բանով, մեկ էլ հասկացա, որ essi խանգարում է օլուրջ բանը որ կարելի ասենք բուրժվել, հա։ Այսինքն տեսանելիությունն է մեծանում, թե չէ վագինիզմի դեպքերի նվազում որպես կանոն հասարակության։ Ահա երբ է թե հասարակությունից բռնությունը վերանա, է զեվ ասենք, որը որը չի լինի տենցման, որովհետև ամբողջ աշխարհում բռնության դեպքերը շատանում են անգամ զարգացած երկրներում։ Ստրեսային վիճակները վերանան, որը կրկին էլի չլինի, որովհետև մենք ունենք ստրեսի եւ դեպրեսիայի #hashtag-ի առաջավելված Հայաստանի Հանրապետությունում։ Վիճակը կթեթեվանա բաց որպես դրան վրա հույս դնել։ Չի զարգանում կացնի, այդ կմեծանա, կամուստանաց կանցնի նման չի։ Վագինիզմը, կստացի այն հիվանդությունը, որ կամուստանաց չի ածնի։ Ինք համուստանում ես նոր առաջանում։ Իսկ Ձեր շաթաղանթ Ոնց է տղամարդը վերաբերվում որ ինքը չի կուսա զերկել իրակնոջը կներեք արտաքուսանս հա այլ դա արելը բժիշկ անդրոնիսը ինչ որ գործիքով բժիշկ անդրոնիս թվել բարակող բժիշկ էի ի մասը դարա լինի բժիշկ պետրոսը կամ բժիշկ սեքսոպաթոլոգը բժիշկ սեքսոպաթոլոգը իրա գործիքով որպես կան ես վագինիզմ բուժումից առաջ մանրամասն զուիկային խորհրդատվություն եմ իրականացնում ասում եմ ձեր դեպքի համար առասարակ ինչն է կարևոր ինչը կարևոր չի որ կարող է կուսաթղթի վնասումը պատpdի չի բայց միգուցե կուսաթղթը նաև կարող է վնասվել Որպես ենք, հա որպե՞ս կանոն այսինքն մարտիք 5 տարի հարաբերություն չեմ ունենում եւ ծեն է կաշկածում էլի որ ասենք ոնց թե ասենք իմ կին քի նկարակույտ չլինի բան բավականին նորմալ է ընդանալ իծը ոչ adekvat երևույթներ կան ասենք հավա տարին մի անգամ ոսեն չի ասենք ես դրա համար եմ սպասել 5-ը տարի və ասենք ոնց կարավարուն չկա դրա համար եմ սպասել գնա 5 տարի եմ սպասի ես չեմ կարող աշխատեմ ես մի անգամ ասեց ինչքան է վագինիզմի բուժումը ասի 300.000 դրամ ասեցի բայց եթե ուզում ես կուսաթաղանթ բայց քան կարևոր է քո համար, արդյոք 2 միլիոն, ասում ես բժիշտի հանգես ասում ասի բայց քան կարևոր է քո համար, այդ կնաչը դուսա թաղան թե 2 միլիոն չես գնա, համոզում ես կարևոր օլինի, համոզում ես ծրինի, չկա տենց վան ڇا ասիմ եմ քողը խոսալ էլի հոզորով չես։ Չէ, դի բացատրես, պետք է բացատրես, որը որից հետո է։ Եթե կա այս առական խանգառուն, որի արդյունքում դու չես կարողանում հարաբերություն ունենալ, ասի, հետեւաբար չես կարող ու երախա ունենաս։ Այսինքն այդ կուսաթաղանթը արդեն իր արդիականությունը կորցնում է։ Հա ու մի բան էլ ասեմ անպայման նա կուսաթաղанտի հերացումը վագինից մեջ չի բուրվում աշխարի ամենահիմալ մեթոդն է այս կուսաթաղанտի հերացման ձևը սավաս գիտենք իstmում դուել կարաս այսինքն մի варіկյանի բան այդ կուսաթաղанտի հերացումը բայց դա բայց դա անիմաստ գործողությունն է անիմաստ ասենք մեկը չի բուրվել հետաաբար ի՞նչ անենք Իսքը խոսավ վագինիզմի թեմայով փակենք, որովհետեւ դժվար է սա։ Ես արդեն մի 8, ես ցավովը վագինիզմի ցավովին էսքը։ Վագինիզմի թեմամ բակենք, անցնենք առաջ, բայց ելի կան մնացի հետ սեքսոպաթոլոգ մենքեր խոսում ենք աղմուկքից, հաս երական խանգարումից։ Հիմա քո քո պացիենտի մեծ մասը կանայք են։ 50-50, 50-50։ Ոնեկ իմս 99-ը 1-ա, 99-ը հոգի տղամարդա մի հատ երկու հատ աղջիկ ցիստիտով, հիմնականում պիելոնեֆրիտով կամ կարերով ես տիպիկ են ուրոլոգիա կա շաբլոնն ու այդ աշխատում բայց հետաքրքիր սենց հարց կանած մոտ βαթի վագինիզմից որ ինձ էլ են շատ դրում չգիտես ինչի հարցնում են ես օգնում եմ ձեր մոտ իր պացիենտին դա անօրգազմիան է կամ ինքն ասում բժիշկ ամուսնացել եմ արդեն երկար նամակ եմ գրում ամուսնացել եմ 35 տարի արդեն ամուսնացած եմ ոչ մի անգամ օրգազմ չեմ զգացել երեք ծննդաբերություն եմ ունեցել հաճույք չեմ ստանում սեռական կյանքից ինքը էլի տարածված չէ խնդիրը ես արդեն կարամ ասեմ որ տարածված խնդիր է ականան շրջանում երեւի երկրորդ ամուսնալարածված խնդիրնա ցավային խանգարումից հետո օրգազմի բացակայություն սեռական բավարարվածության բացակայություն սեռական ցանկության անկում դրանք են թոփ թեմաներն են որով formed-estivում ենք անaik ուղակի շատերն ունեն այս կամ որ, որ օրգազմի որ կեղծում են տարիների ընթացքում հետո ինչ որ մի պահ հասունանում է որ հասկանում են որ եթե իրանք չեն հասնում բավարարվածության եւ օրգազմի միգուցե առասարակ սեռական հարաբերություն չունենան ու դրա արդյունքում էլ արդեն դուժում է սեռական ցանկությունը զուիկային խնդիրները առաջանում ամեն դեպքում սեռական ցանկություն խնդիր է առասարակ օրգազմի խնդիրը դրանք բոլոր ունեն զուիկային բուժում ասենք այստեղ այսպես դեմ դեմպես ես աշխատում եմ միշտ գրեթե զույքով անգամ ցավային խոսքեր Թղամ արդե դինա պետք է իրար հետ հա եթեმე ես ասում եմ նիշամ տղամարդս տա զույքին եթեმე ես ասում կարամ աշխատեմ բայց այդ առ... ասենք միայնակ աշխատելը կարող լինի ոչ արդյունավետ Հա, ո՞տեղ երբ մենք իննալ ամբողջովին այլ բանաապատում ամուսինն այլ բանաապատում հետո իրար հետ ամբողջովին այլ բանա դուրս գալիս է։ Նկատեմ զույգային աշխատանքը, այսպես ասած, զույգային թերապիան խիստ կարևոր է մեր աղիքային ցուպիկլին իր միզապարկում ամուսնու ու հետըում աղիքային ցուպիկ չնի չի եղել նման դեպք ու շատ կարևոր է որ տղամարդը երբ որ կնոջ հանդեպ հոգա տանում է կամ սիրում է իր կնոջը երբ որ ասում եմ մես ջուրը գլխավոր բուրմնացիստիտ ջրի խանակը պետք է բավարար լինի կանայք չեն սիրում ջուր խմել որովհոր տղամարդն ասում է հետեւի որ ջուր խմի ֆայն եկել այդքան ոչ որովհետեւ ամուսինը հետեւի ջրի շիշը մանա տալիս բայց դե հա հիմնական մեր մենք մենք բան ենք ղասապա չեք դetzt ասեք չէ լավ չէ մերը հիմնականը ես ավելի վաղ դարձիկ դնում եմ դե օրալոգյան պապան է բժիշկության հա մեստորեն ասեմ հա մենք հիմնականում ֆիզիկական քննություններ ենք վերցնում քարկա քար ենք վերացնում ադենոմա կադենոմա ենք այստուն պրոստատիտ կա պրոստատիտ ենք վերացնում խացկեր կա խացկեր մենք մեր աշխատանքն ենք կատարում ձերը իմ համար ավելի բարթ է որովհետեւ երբ որ տղայա գալիս մանրամտ երիտասարդ ունի վարարտ այդված սեքսուոլոգիական խնդիր Ես պատկերացնում եմ, որստեղ արդեն ոչ թե այսպես դանդաղ, իր հետ շատ դանդաղ հանդարտ աշխատանքա պետք որը իմ խառնվածքի դեր մարդը երբեք չի կարա իրականացնել, որովհետև կա իմ մոտ խնդիրներ սարգան։ Մոտավորապես բացատրեմ թե որ պացիենտ են geryakashrumi մոտ, որ ավելի լավ տարբերակ է ես պատկերացնա՝ տղամարդ ով ունի երեկցիայի հետ կապված խնդիր, չի կարողանում հասնել երեկցեի։ Հարաբերություն ունեցել եմ ոչվել ես բոլոր հիվանդանոցներում, որվելա ուրոլոգի աշխաբանի, չգիտեմ, բոլոր-բոլորի եւ չկա այդ մարդը օրգանական խնդիր չ ասենք ոչ ոչ սեռավարակ ունի, ոչ խլամիդիա ունի, ոչ հորմոնների խնդիր ունի, հա? Ասենք մի անգամ սեռական հաբերության ժամանակ ծախողվել է, սեռական օրգան թուլացել է, ես դա ֆիքսել է իր մոտ որպես խնդիր եւ ամեն անգամ հարաբերության հենց ուզում ասսքսի նույն զավի զախողում այսինքն մենք ցենս թե դեռ էլեկցիա չենք ունենում, bởi selv կար ասենք 5 տարի սառական հարաբերություն չունենա կամ ամուսնանան բայց ել 3-4 տարի հարաբերություն չունենան։ Ես հիմնականում աշխատում եմ այս դեպքերի հետ, բժշկության ես շատա դուր գալի նախ սկսենք նայից որ սեքսալոգիան հոգեբուժության ճյուղ է և ինքը օրգանական խնդիրների հետ այդքան է կապ չունի։ Ու չնայած շատ սեքսուալ է, ներսում այդ ակտիվ ուրոլոգիական պրակտիկա են իրարում իրաց աշխատանքի մեջ։ Դա է, ես չեմ սիրում նա։ Գիտեմ, որ դու չես սիրում։ Ու հիմա միաթի դա քիլ բանկա, վերջապես սեքսոլոգիան արդեն կմցավի հոգեբուժության մեջ, ըստ տարվանից կամ ըստ տարվան։ Այսինքն արդինատուրայում Արդինատուրայի համար կավարտեն հոգեբուժություն, հետո ևս երկու տարի կվերապատրաստվեն։ Այդ շատ ավելով կլն որը շատ ավելի լավ է, հա։ Ավել հետաքրքիր մի հատ զրույց ունեցա patiennti հետ, որը էլի ուղորթված է սեքսոլոգի մոտ, ինքը ունեցել է, ունեց է սերավարակ, նախատվել է բժշկի կողմից, բժիշկը ունեցի դեմ, բայց չም ուրտան, բժիշկը ամոթանքա տվել, չես համաճում գնացել ես ժան մարմնավաճարների այդ հարաբերություն ես ունեցել ժան մարմնավաճարից չէ։ Ապրտում ես ով որ ճամարնավաճարների այդ հարաբերությունը թանք ես ժան ավջուկ։ Մարմնավաճար չէ, կանեք ովքեր որ մատոցում է սերական ցառայություն։ Սեքսոլոգին ճիշտ ուղաց։ Կանaik ովքեր մատուցում են սեքսուալ ծառայություններ, վճարեք 200 դոլար թե 10000 դրամ, սեռավարակների վարակվելու հավանականությունը ինչապ շատա, որովհետև իրancs մոտ պարտներների տիպը շատա։ Զուտ էտ էքսպոնենցիալնա։ Հետաքրքրում է մարդուց վախ էր զարգացել, ինքը 5 տարի դրանից հետո մարդ ով ունեցել է բարձր լիբիդո ունի, տընց աչուձախ սեռական կապեր ա ունեցել, այդ բժշկի ամոթանքից հետո իր մոտ վախ կր սեռական հարաբերություն ունենալու։ Եթե նկատել եք ես Աննաթի Instagram-յան վիդեոների յուրօրինի միջոցով այդ թեման խոսում եմ որ բժշկից հաստում է միայն բուժել ուրիշ ոչ մի ավելորտ բարոյախրատական լոլոներ այսինքն եթե դու ես պացիենտին ասես իր խլամիդիա ունես, խի ունես, վաղը, վաղը ի՞նչ է, գոնորիա ունես, խի ունես դա քես չի հետաքրքրում որպես բժիշկ։ Բժշկին հասնում է նորմալ բուժելը։ Եվ եթե տվյալ ոճ պացիենտը ցանկանում է դու իրան ընդամենը կարող է մանրամասն ցանոթացնել սերրական քյանքի պաշտպանական մեխանիզմերին, այսինքան ոնց ցանես որ ռիսկը նվազեցնես, ոնց ցանես որ չվարապվես։ Որիշ ոչ մի բան բժշկից չի հասնում։ Բժիշկը պետք ավելնա շատ ਤੇզ ասած մեծ մեծ պատկերացումներ սերրավարակների մասին եւ պատկերացնել որ ցանկացած մարդ ով ունեցել է անգամ 1 անպաշտպան հարաբերություն կարող սա բարակ դա շատ նորմալ երևույթ է առասարակ երբ որ մենք բժշկին ռացենտին ամոթ հանկ ենք տալիս հաստում ենք բուլինգի են ենթարկում հա սիստեմատիկ դա կարող է ռացենտի մոտ առաջացնել վարկային խանգարումներ վարկային խանգարումներ կարող առաջացնել կարա առաջացնի այնպես վիճակ որ տվյալ մարդ ու մոտ հարաբերություններ ստեղծելը կդառնա շատ դուրչ խթին, կունենան խթիններ էմոցիոնալ, ռոմանտիկ, սեքսուալ ոլորտում եւ առասարակ նաեւ կունենան հենց այդ վագինիզմի հետ կապված դեպքերը, որովհետեւ կարենք ա կա, նաեւ լսել են որ ունենում էս հարաբերություն սարսափելի սեռավարակներ կարած ձեռբերես, հետո պետքա մի հատ հասկանանք որ մենք 21-րդ դարում ենք ապրում եւ որպես այդպեսին չբուժվող սեռավարակներ չկան ունեցար խլամիդիա կբուժվես կանստի 3 օր azitromycin խմելով բայց դոզան չեմ ասել ի՞նչ է եղել ասենք ասենք կյանքը դինամիկ զարգացող process-ը ասա ինձ կարան կամենից ձեր դու գիտես որ նա հարցը դու լավ դու լավ ես դնում են դերատոմսեր խլամիդե կամ գանարեյով հիվանդա գալի դու գիտես որ իր treatment-ը ասենք գանարեյի treatment-ը ամենից քիչը 1 2 ներարկում է Մարդը գալիս է 15 օրվա համակարգ։ Ես գիտեմ։ Դեղեր։ Այո, հա։ Նույն դեղի կրեմը, մազը, таблеտը, չգիտեմ, կրեմ բանը, հոգնան է դեղով, բան։ Ես ես որ 1-1 բան եմ Շանակում, ասում եմ, ես երկու հատն է կգնաս կխմես, ցոտ արախը կտրվի, ամեն ինչ նորմալ կգնի։ Ուղեցույցային բժշկություննի ամբողջ աշխարհում, այդ ուղեցույցային բժիշկան մեջ է, այդ ապուշի համակարգն է չէ՞ մտնում։ Ասենք ամենայն հայտ համակարգ, ասենք համակարգ, համակարգ, համակարգ չես միացնում, ասում ես չեմ բժշկ, հենց բան ասում եմ, ասում եմ, այս համակարգը միացնեք, մի մի որ այնքան մի հատ պատաս, ասես, ասում եմ, մինչև համակարգը չմիացնեք, ես չեմ բուժվի։ ես ուղղված մտածում եմ, կանկացի՞մ ապուշ բուժումներ անելու ես serializer ի՞նչ անեմ։ ես մտածեցի գոլեգան, ես ասեմ, մա ճոխանուն ասա համակարգը, ասեց գրիեոպոլի գլյուկին։ ասի, իբրեշմ այդ ռեոպոլի գլյուկինն է, zev կատ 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 գալիս է, հենց այսքան մնումա, մի հատ վիտամինս։ Որեմն այդ հակաբիոտիկը սա խմելա, բան ցեֆալոսպորին, բան, մտը բնականաբար բուժվելա, այս ո՞նու՞մ է համակամ ո՞նց արագ արագից բուժես։ Ես մտածում եմ, ընկերոջս ընկերն էի մոտ գալիս ախտորոշված խլամիդիայով։ Աս նշանակում է տազդրոմիցինը ասում են, դես 3 օր ու խմես, միամսես կկաս անալիզը կկրկնեն, քոքի մի քիչ վիտամին, բան, այս կոմենքը։ Մեկ էլ զանգում է եկան, ասում է բժիշկ, ես ու партներըս ու ուրիշ բժշկի մոտ ենք եղել։ Ինքը ասել է, որ սա սխալ բուժում է։ Քեզ դու պետք է ամեն օր դաս սրսկումների ու մի ավե՞ս հետո անանսը կրկնեն, գուցե էլի մնա, գուցե էլի բան։ Ասացի դու ես ընտրում քո բժշկին, ինքը վերջ ընտրեց ինձ այդ 3 դաբլետով իհարկե բուժվա։ Հա։ Հո, հո, հա, հո, բաց պետք է խոսանք։ Շատ վատ է որ բժշկական ոլորտում մնացել են արդեն այդ չախտորշված հիվանդությունների ասենք չհայտնաբերվածի հիվանդությունների հույսի, որովհետեւ բուժական տավում է երկու ամիս, ասենք քուլերով։ Քուլերով։ Ես քուլերով շուտ կարող անտիբիոտիկաց գայինության հետ խնդիր ունենամ, ասենք ունենամի հինգ հատ էշերիքիայի ենտերակոկ, ու դոክսիցիկլին կայուն են իրենք, ասենք ասեմ 5 օր এসഎസ് խմում, 5 օր Նಎಸ್ խմում, որ երկու Նույնը բանած կանած նկատմոփաստում անալիզ եմ տվել հայտնաբերվելա گارներելա 21 Ու դժիշկ է گارներելա ո՞նց մոտից է բոժը ասելով այն քինո ով ունի հեշտոց հեշտոց հայի լորզաթաղանդ ունի گارներելա گارներելան լորզաթաղանդի անան բաժանելի մասն է հետեւաբար բոլոր կանայք ունեն առասարակ ես չեմ կարծում որ adekvat նորմալ մարթը ընդունակա այլ մարթ ու նեգատիվ կոմենտ գրելու ուրեմն իմ դուրնél շատ մարտիկ չեն գալիս որ TikTok-ից խոսում ենք, չէ՞։ Նաև եմ TikTok-ը, ասենք, լիքը հոկե շեղված էակներ, ասենք, աչուզախ բոլորին սերական բնույթի հայոյանքներ են տալիս, չգիտեմ, նկարում են վիդեոն, գցում են ինտերնետ, ինչ-որ սքրինշոթ են անանում, կոմենտ են գրում, այդ ընթացքում քո ռեակցիան են նկարում գցում ինտերնետ։ Օրինակ՝ տվյալ բարագայում միևնույնն է ասենք երբեւեի մտքով չի անցնում մտնեմ ինչ որ մեկին ասենք վատ կոմենտ գդեմ որով որտեղ ի՞նչ պատի անտեսես է դամը չէ լուր չա անտեսել ու չնայես մեկ-մեկ շատա ժղայնացնում մի հատ վիդեո կա որը որտեղ հայաստանում է թե որտեղ է ծեծում են տրանսգենդեր մարդուն, տրանսգենդեր մարդուն ունենալու համար։ Մտածում եմ, մեկն էլ գալով բժիշկներին չսիրի, փողոցում բռնի մի օր ինձ՝ «տփի ասի, ես բժիշկներին չեմ սիրում»։ Քածու տակ տամ ես, տակն է գրե՝ «ինչ լավ արեցիր»։ Ասենք, հանել եք։ Պասում էր էլի, արդին ամեն արդեն ամեն ինչի մեջ չկա, ասենք, համ ուրալոգիա, համ հորթոմ, արդեն պիտի պետքա, պետքա, պետքա վերջը քիթը կսվեր գետնին էլի։ Դե մարդիկ սիրում են նեգատիվ, իսկ ինչի՞ց է գալի այդ Մարտիկ երջանիկ չեն, թե մարտիկ երջանիկ չեն, չունեն աշխատանք, հիմնականում զբաղվում են էդ կոմենտ գրողների մեծ amassությունները, աշխատանք չունեցող մարտիկ են, այսինքն ինքան իրանք ունի ժամանակ ունեն, որ կարան սաղի վիդեոները մեկ-մեկ նայն, ապա կոմենտ գրեն։ Ամենավատ կոմենտ գրողների կատեգորիան, էդ մի հատ կանանց կատեգորիա կա, երբ որ ասենք գլխավոր նկարնամես երկու հատ անչափահաս երեխա ձերքին, կողքը մի հատ կաբաչ կա մարդ, ու ասենք ինքը մտնում է սաղին սեռական բնույթի հայועյանքա գրում։ Այդ Հա հիմնականում եւ կրթության պատասի իհարկե համար համար մեկ բանը դա կրթության պատասի Որը դա նեգատիվը ասենք ամեն մարդը պետքա իրա կանքով ապրի ու նեգատիվ կոմենտներ գրել ու պիտո մտի կոմենտի մակարդակի ինչ որ նեգատիվ բանը որ պոզիտիվ ինձ ուղարկել են նկար, ասում են ձեր մերկ նկարներն եք գտել հեսա հրաապարակել եմ ասա բայց դա ասեմ Ձեզ իմ մերկ նկարները որ պես կան ու ես եմ գցում եթե ասենք վիդեո ունեք ասենք կորնոգրաֆիկ բնույթի ինձ տվեք ես հրաապարակեմ ինչի եք այդ վիդե կեր հավաքում։ Ուզում եք անթամագրվել իմ օլի ֆանտին միացեք, ասենք վիդեոները նայեքի, չեք ուզողական օտից եմ իջել serial martik pozitiv drays kyanq mi hat a du karak negatif e mec aprek animast pozitiv dram adrek amelenon ոնց որ կասի իմ լավագույն ընկերն էս մեկը երրորդ կյանք չկա երրորդ կյանք գոյություն չունի դա միշտ իշեք Չնայած հեսա կոմենտ դնում կգրեմ դրախտը դժողքը ես կլնեմ հենց դրախտի եւ դժողքի արանքով եթե ուզում եմ համագործակցել ի համ դրախտի ոչ մի patience չեմ ուզում եձ պրոստը տակ անցնի կո անցնենք մի քիչ կո անձնական հա կյանքին ց հետա քրքիր բան քես դու պլաստիկ хірурգ ես եղը արա պլաստիկ хірурգ վիրաբույժ ես եղը քիդ սարկե իր քո համար կրսկեր մեծացնել խի որոշեցի դրուկ լուրջ իա արի ճիշտ է խոսանք պլաստիկ хірурգիանը բավականին եկամտաբեր լավ աշխատանքա ի՞նչն է քեզ դրթեց ես ասեմ լավ ես արել քես պլաստիկ хірурգի employment չեմ պատկերացնում բայց որպես սեքսուոլոգ կաս ի՞նչ է քեզ դրթեց որ պլաստիկ хірурգիան թողեցիր ո՞նց որ սեքսուոլոգիան որտեւ բัท նախadas tun asəm մենք ունենք լիքը բժիշկներ որ դարرل են վիրաբույժ իրենք հասկացել են որենք վատ վիրաբույժ են ու ոչ էլ փորձել են դրանից հետո փոխեն մասնագիտությունը լինելով բավականին ղելացի բժիշկներ օքեյ հա սկսենք նայես այդ ֆինանսական պահերի ինձ երբեւե չի հետաքրքրել որտեվ իմ երջանկությունը ես միշտ գտնում եմ անկամ շատ փոքր ֆինանսական վիճակով կարևոր է որ ես ունենամ ամեն աշխատանքը որը որ ես ուզում եմ աշխատելով պլաստիկ վիրաբույժության ծառում բաշնում բավականին երկար հասկացա որ կան շատ կանայք ովքեր շատ-շատ կանայեք տղամարդիկ որ իրականում եթե ունենան նորմալ առողջ սեռական կյանք եւ առողջ հարաբերություններ շատ պլաստիկ վիրահատություններ ուղղակի չեն իրականացնի առավել ևս այս վերջին շրջանում էսթետիկ միջամտությունները, որոնց ոհերը ամենուր են էཐվում նայած TikTok-ում, որ դու տեսնում ես նորմալ կերպարը եւ էվոլյուցիայի արդյունքում գոնե կապիկից դառնալ մարդ, մարդուս դառնում է կապիկ, հա մոտավորապես հակառակ։ Հակառակ process-ն է գնում։ Այս բարակը հասկացա, որ mi գուցե փոխեմ բաժինըս ու էս շատ շատ է ուզում դառնալ հոկեբուր ու սկս բան է, երբ որ ես բժշկական համասանի առաջին երկրորդ կուրսում էի, ես չուզեցա հոկեբուր, որովհետեւ հետ է agayn պատկերացնում եի, ասենք, մեծ հիվանդանոցում աշխատել բան, որոշեցի, որ պետքա դառնամ սեքսուոլոգ եւ եթե չեմ ցხալու мере եւ երրորդ կուրսում է, մոտապես, պոխեցի, հա. եմ՝ մոտավորապես փոխեցի, հա։ Չեմ պոշման, եմ, է, դարի, չեմ փոշմանում բացարձակապես այդ 2-3 տարի չեմ կորցրել ոչ մի բան, որովհետեւ հիմա նորից այդինչ շատ չա օկնում, ասինքն այդ աշխատանքային փորձը շատ մեծ բան է տալիս ինձ։ Դե գոնե վիրահատությունների չսփանանում, հա, պատկերացում ունես ինչա կատարում։ Հա, հետո ասեմ քեզ, սեքսոլոգիա ավելի քիչ ֆինանս չի լինի, նեշ չի որ։ Ֆինանսի ֆինանսի համար չի ասում։ Հա, ես ուզում եի ասել, որ մեր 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 մասնագիտությունը ինքան կոնսերվատիվ է, որ ես ես էլ ամիսկես անեսթեզիոլոգ եմ, ցավոք։ Ես ունեմ տենց բան, տես ասենք մի գիշեր վա մեջ որոշեցի, որ պետքա գնամ Իսպանիա։ Ասենք ես ձեռի վ աշխատում եմ շատ նորմալ կլինիկայում, բան, եկա հա։ Հ Գործից դուս եմ եկել։ Այսինքն դի ժանտը, ասում են, գործից պես դուս եք երեք։ Ինչ-որ դուսում էի, էլի գրանցում էին արել։ Ինչ-որ գրանցում էին, ասում ասում Գործից դուս եմ եկա դիմումս գրել եմ ասում եմ դեպ խափում է էլի բարց է էլի ասում եմ բարց անում վերև բան մենեջեր անեն ասում եմ 안տոն դուս է գալիս գործից ասում հա դիմում է գրել դուս է գալիս դա կարող աշխատեմ աշխատեմ 3 ամիս իրար վրա տեսնեմ շատ եմ հոգնել ասենք մեկ դենաս 10 օրում չկամ 10 օրում գնացել եմ ես իմ مەղրի ես իմ որտեղ կարալյոկ եմ խաղում հավաքում ողորտից փոխում եմ չի հավաթ այդ ինպուլսիվ բաները շատ շատ կարևոր են շատ լավ բան են իսկ ես էլ եմ ինպուլսիվին բանը iban գցեցի ուղղած, պատիան, մեդքաստը որոշել ենք եւ ի նկար ենք քանի ժամ, 2-3 ժամ ու նստած ենք այստեղ, ասես թե եկեք փոդքաստ նկարեք հայկական, երկու օրից է սա մենից իջել։ Ահա իդե ոնց է հաղորդման անունը։ Մեդքաստ։ Մեդքաստ։ Մենք վերցրել ենք մեդ բարը փոդքաստ բար կապծել ենք իրան ու ստացել ենք։ Մեդքաստ որ YouTube-ում դնեմ մեդքաստը։ Մեդքաստը բերի։ Ահա իդե։ Ահա իդե YouTube-ում վատ կոմենթներ չգրեք, ես որտեղ էսա չի։ Հա, YouTube-ում վատ կոմենթներ չգրեք, թե չէ Բոլոր տղամարդկանց մոտ էրեկցիաի խանգարում եւ բոլոր կանանց մոտ որպես կանոն օրգազմի եւ այլ ලිգայս առական խանգարներ հետեւելում եմ գտնելու եմ բոլոր այդ եջերը եւ հետեւողական բնութադակրելու։ Հիշեցնեմ, ինձ հյուրն է բժիշկը մտրռից խარიտան։ Անտ, այս հարցը։ Սենց վախածնես, որ չգրենա։ Չի, ոչի բան չես անում։ Հագիս նստելես։ Մեկ էլ մի հատ ապուշ կոմենտ ասենք էլ գրելու։ Դու հեյթի ո՞նց ես։ Հեյթը ո՞նց է ստանում։ Իմ օրը չի կարա փչանա։ Հեյթը ո՞նց է ստանում, որ գրում են՝ «Ալավ ես, ինչ բժիշկա», որ Ես չեմ վերաբերվում այդ ամեն ինչին, ի՞նչ ունեմ արդայովս վերաբերմունք։ Մենք ունենք գոլեգաներ, թակերտավոր այդքանից հետո գոլեգաներ, ովքեր քեզ չեն սիրում, Ու բրապարակով դրա մասին հայտնում են կներես։ Ասում են որ, հա, եթե րեին է։ Ա, իրենք մտա ես ես տեսել եմ կող բուրժվաց պացիենտների, ես լիքը ես այդ ամեն ինչի գիտեմ քես որոպես բժիշկ լավ ճանաչում եմ, հա։ Բայց մարդիկ կան, հան հանրային կա Facebook-ում ստատուս գրեն, այլի բժիշկը TikTok-ա παրում, մենք է բժիշկ չենք որ TikTok-ենք παրում։ Ըբողջում այսպես բան ինձ է կարակացնում, հա։ Չէ, կոբշի բժիշկ չի։ Են լավ գիտենի այսպես։ Նախ առաջինը այդ մարդկանց հետաքրքրում թե դու որ հարտակում ես իրancs սուտը բացահայտում ու ասում որ պրոստատիտը մասաժով չի բժվում կամ այլ կամ այլ խնդիրներ երկրորդը այդ քոլեգիալ չի չէ դա տեսանկյունը ինձ էլ են շատ ասում ինձ ինձ ասում հա դա նստում է սաղորի ինստագ್ರಾմ վիդեոյիցն է կա մարդկանց ոնց բացատրես որ դու 5 ռոպեա քեզ անց քաշում ինստագ್ರಾմ 3 վիդեո նկարել գցելը հա ու ոնց հասկացնես որ մարդկանց պետքա լուսավորեն ոչ թե կաբինետը մուտ դերկայացնել որպես گارներելը որպես մահվան մահից 2 ռոպե առաջ էլի հա այդ այդ երևույթի է ըստ համաբարականի տղությունն է ասեմ էլի ընկալում որովհետեւ դա շատ ծաներ բան է եւ շատ վիրավորական բան է ուղղակի ես հասկանում եմ որ գործ ունենք հոգեպես ոչ արխ կոլեգաների հետ ովքեր մտածում են որ ասենք եթե քեզ վարկաբեկեցին կամ չգիտեմ ինչ որ մի բան գրեցին ասենք իր ռեյտինգը դրա արդյունքում բացառնալու է այսը մենք էլ ունենք չէ բուժման ընթացքում բայց ու, ու ռոլիկ Դավիթնա նշանակել է ի՞նչա նշանակել ասենք այս հանգրագետը ո՞նց կարա այտենց բաները նշանակի ու իր ասումնա որ դրա արդյունքում իր ռեյտինգը բացառվում է բայց բժշկի ռեյտինգը այդ հավայի գոլեգաների հետ ասել խոսալը դա չի կարա օգնի բուժված, սпасված, պացիենտը նա անգեր բուժում ես այդ պացիենտը վեկալում ես այդ պացիենտի իրagro ձեռքը বেরում ասում ես դոկտորս ինձ բուժելա, վсё։ Բայց այդ մենք ունենք հա, ես երջես մի հատ էլ, չէ, ինչ որ մարմշկաբան, ինչ որ նոր տարից առաջ ծիրուն ես ինձ չգիտեմ, ինչ չէ, ինչ է։ Ասենք, ասենք այդ մարմշկաբանը նաև իրա Ոնց որ գիտես ինչ անումս որ վարկաբեկի, որտեղ մաշկաբանության ոլորտում մենք ունենք իդիալական մասնագետներ, ասենք Էդուարդ Ավաքյան, որը ֆանտաստիկ է, Հովանես Հովանեսյան, այսօր գրել եմ, որ մարդիկ երբևէ իրանք թույլ չեն տա իրենց գոլեգաների մասին նեգատիվ բաներ։ Ասենք մեկի դեպքում ես մի հատ ծեփ կներս չնթիկ ինչ որ մի հատ փոքր ես իմ անհասկանալի երևույթ, մտնում է գրում ու դրա ֆոնի վրա մեկնամ ես սեքսուալը գասենք իմ գոլեգան, մտնում է լայքա դեպքը, որ որը լայք դրեց, իրոքո ռե որ ասացիր ռացի պացիենտները ես ունեմ պացիենտ ում երբոր վիրահատել եմ իրան բուժել եմ ապապային եմ բերել մոտս փապիկին ենք վիրահատը ու ասենք մարտի գոհ են մնում ու ես կարամ ինստագրամում էլ գրեմ վիդեոյի նկարեմ པարեմ էլ ուրախան Անմենասը մենք այնքան ուրախ ենք որ կարանք կարենք ուրախանանք կեֆ անենք ու այդ նկարեն գցենք իջ្វենք մարդկանց այդ այդ անկեղծությունն են մարդիկ սիրում ոչ թե բայց շատ բան մի արա որտեղ դիետա կխախտվի գիտես դու կետո կետո է կետո կետո դիետա մենք նարեկի հետ սկսել ենք այդ բանը չաո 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 մորաց է կետո ռուլետըս բերեիք կետ 300 կիլո կարող է կետո ռուլետը անդ դու բժշկական գիտությունների տեխնազուց ես ասենք քի կաբինետիտ վրայից գրե քո կաբինետը ոչ թե ոչի բան գրած չի հա քի գրած չի բժշկական գիտությունների տեխնատո կամ դոկտոր անդրանիկ ղարբյան եթե դու ունես այս քան кейսեր ու դու շատ հանգիստ easy tag մի տարվա մեջ կարաս տեխնատոական ասեմ սենյակում անգամ դիпломներ չկա ես ինձ մնացնա ստիպե կբցնեմ մասի բժիշկ եմ սնղ չեմ ջա իրականում ես մտածել եմ շատ, հիմա էլ մտածում եմ՝ գուցե arachicai-ի համար, բայց բայց չգիտեմ իրականում։ Գիտես, դա ինձ ոչինչ չի տալի, որովհետև ես չեմ ուզում գիտական ուսուցում, ես պրակտիկ բժիշկ եմ, կլինիկայում աշխատող պրակտիկ բժիշկ եմ, ես գիտնական չեմ։ Եվ այդ փոքր case-երը, որ ես առասարակ ստեղծում եմ, դա հիմնականում իմ համար է։ Ինչոր մի լուրջ կոնֆերանսի ներկայացնել, օրինակ՝ Եվրոպական սեքսուալների ասոցիացիան տեղ ունեցող ինչ-որ քննարկումներին մասնակցելու։ Բայց որպես կանոն հետո գիտեք ինչ այդ այդ ժամանակա հատվածը որ ասենք մարդիկ կոնկրետ ինչ որ պրոֆեսորի կամ չգիտեմ դոցենտի մոտ են айցելու ինձ թվում է վաղուց վերացած է մենք տեսնում ենք ոնց են ասենք պրոցենտ 12 տեսերի профессорներ ինչեր են անում առհասարակ, որը անգամ ես ինձ թույլ չեմ կարա տամ որտե՞ս։ Մենք մենք վառելու են ես հաույցը։ Ես իրանչում ճանաչում, просто եք խոսում գլոբալ արմու եմ ասում, որովհետև իհարկե կան միշտ շատ լավ օկեպարներ եւ իհարկե կան նաեւ։ Ամեն դեպքում իմ մտքով չի անք, երկրորդն էլ ամեն ինչ կանեմ, որ պիսի գիտական կոչում ստանամ, ուրիշ թե Եվրոպա։ Այսպես չեմ։ Դե միանշանակ, պեջդին ըստանամ Եվրոպայում կպաշտանեմ ուրիշ թե մյուս տարի։ Ես մի այս հարցը, ես պատմած, այնտեղ էի ուզում ասել, մնացինեմ տվել էս հարցը ուզում եմ քեզэл տամ։ Ո՞վ է մնացա։ Փահլեվանյան։ Ահա, սեքսոլոգը։ Կնեղանա, մի արա, դասը մոտիկ ընկերներդ խմելն ինդարես։ Այս հատվածը մի հատ կանեք, էլի։ Դե, էսի առանձին կտաս, բայց համադը նեղանալու, էլի։ Չի նեղանա, չի նեղանա գուցե։ Մենք մյուս սեքսոլոգի բանը եսի ուրեր, մեր ընկեր մնացին փահլեվանյան։ Ահարս տվեցի իր տնացիկին ճանաչում, կո ապապայինը մենակ ճանաչում, կո ապանը։ Կոնսերվատիվ հայացքների դեր մարտը Yerevan-աց առաջինը։ Դա ապան կոնսերվատիվ հայացքների դեր մարտը չի, առաջին հայացք։ Հա, առաջին հայացքից ինձ տենց թված, իրենք hecht տարան որ դու սեքսոլոգես ուզում դառնա։ շատ, ապան շատ hecht, մաման మికի դժվար։ Ինչ ինչ մաման ի՞նչ էր ասում գիտեմ, mostmer escan մասնագիտություն կա, ասենք, ոնց դու կարաս վիրաբուժությունը թողնես <դիդ> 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 եւ գնաս է็กսոլոգիա, ասենք, դա խայտարակություն է, ոնց դու կարաս դես բանանաս։ Մենք ցախ, մենք ցախ գիտեն որ դու պլաստիկ хірурգ ես, անդոս պլաստիկ хірурգ։ Ասենք, այն է մի օրվա մեջ, ասենք, մի շափաթում դու որոշես առավել ես, եթե ես 3 տարի սովորել ե, 3 տարի վարձել դու վեր, դու 3 տարի անցա թերապաուտներ էի դու։ Մի խոսքով Պետք է։ Այնց հա, չէ, իսկ առասարակ է ձեւ եկել եմ դուներվի ի զթումա, ես թվում է պապան նայ վրա խրախուսել է, որ ես դառնամ սեքսուալը, կասում է դե տղա ջանտելում ես, սեռական խանգարումները հաճախ շատանում է ստրեսային ավելի կյանքը դառնում, դեպրեսիա բան, միգուցե այդ Եվ դե գիտես հիմնականում վախերներն են որ ասենք չկա, չէ, ինչ որ մեկը ով որ քես կոգնի էս ընթացքում կամ մենք ունենք, չէ, ասենք ինչ որ մեկը դառնում է 80 տարեկան մահվան շեմին, թոգում բերում դնում է իր ամբյոնի վայի չի կոչում ինքը մեռնում է, ասենք տենց չեն եղել։ Բա ի՞նչ ու՞նենք, ի՞նչ ունենք, ո՞նց որ չգիտեի էլի ու հույսով դառնամ բժիշկ տենս գոնեմ հատ պապուն է նայ պրոֆեսորը այս է մահից առաջ ծերած ասել է այս ասել այդ աթորը քեզ այդ սենյակը քեզ այս կոճումը քեզ ասենք չգիտեմ ես սահք կլինիկան է ենթարկվումա քեզ ասենք տենսները մտածելու բան չենք հրեական անեկդոտ կա չէ որ ասումա հրեա ատամնաբույժը մահանումը քարի վրա գրածա ցեզ փախարոնեն այսինչ այսինչ մարտը ստոմատոլոգ այվա սիմպլինիմալ ֆտոմ ըստ ոմ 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 ըստ քան տարածված է էտ ասենք ինչ որ մեկը մյուսին կամ հա է, ոչ, ինչ, ասենք մաթը հլը տղա հայր հարաբերությունը ոչինչ ասենք մեկը տերում է հիվանդացում ինչ որ մեկի սիրածը մետրսպա աճում է արագի մեջ, ասենք էլի, բուժքույրից դառնում է, ասենք կլինիկայի ասում։ Իսկ ի՞նչ անկանում մենք այսօր։ Ու, ու իրան վերապահում ա գա աշխատող բժիշկների վրա մունաթ կա։ Ես մի հատ կլինիկաում ես աշխատել եմ ժամանակին, որտեղ երբ որ այդ բուժքույրը, այդ տնորենի ոնց որ սիրած ներշկի մեջ գայցին վրա մունաթ էր գալի։ Ես մի հատ ես մի հատ կլինիկայում եմ աշխատում, որտեղ տնորենի բարեկամը նախինում կոշիկների խանութի մենեջերը ա եղել, հիմա նիվանդացում են մենեջերան, վակվեք։ Լավ, մենք բժիշկներով միջանցքը, որը խոսում եմ, միջանցքը մի հավակվեք։ Առասարակ հիմա մենք ունենք շատ լավ տենդենսներ։ Ուղի դեպի կլինիկայի ղեկավարներն են ավելի բարձր աշտոնիա ունեցող անձնավորությունները։ Կլինիկան ինձ հասկացել են, որ պետք է բժիշկների հետ համագործակցեն, նորմալ վերաբերմունքի առջանցնեն եւ բժիշկով աշխատում այրա կլինիկոմ, իրաստրուկը չի։ Դե ես ու դու այդ շատ լավ եղենք աշխատում։ Անձ կստորացնենք կմնա դեպքում։ Այո, մենք իչի եմ ես առած այդ գենետիկայի կենտրոնում անգամ իսպանիայից հետո հետ եմ եկել գենետիկայի կենտրոն, որտեղ մեր կլինիկամ գույությունի հարգանք բոլորի նկատմամբ ընդունարանի աշխատուից սանիտարկայից սկսած, այսինքն ոչ մի ավելորտություն չկա։ Իսկ այսքան ես ոչ թե կենտրոնանում եմ թե կլինիկայի, ասենք, տնորենի ինչ կասի, էս ինչ ինչ կասի, հաշվապահի ինչ կասի, ես կենտրոնանում եմ միայն իմ աշխատանքի վրա։ Գենետիկայի կենտրոնում ավելորտ լարվածության ստրեսից ծurgեն, ուրեմն ի դեպ շնորհակալում եմ երկու մարդու, որ

մյուսը ռշտունն է ես հիշում եմ որ եկա առաջ անգամ կլինիկա դու տարած ցույց տվեցիր ես ուրիշտերի աշխատում ասի դիկնա դիմում գրի արի ասում են գրե դի ուն գրի ոսոս ուղարի այո բանը աննա դերինիկուն հետ զանգած էր մեկ էսս հանում ասում են դե հես այդ տղային թող մգա մեր մտածես էսս էս ներկայացնում մյուսը ռշտուններ որ ասած մենք բժշկի կարիք ունենք օրոլոգի այդ օրը եկա ընդունվելի ու շատ շնուից մենք մեկ կան ասում են ասենք դու սեքսուոլոգ ես դու վդը դոկտոր փալեվանյանին ե կայք է ես մյուս սեքսուալ գես։ Երկրորդ սեքսուալ լենս բերում, ուրոլոգես բերում, ասում հայկականով կաճած, մա գամ գործից կխփեմ։ Դե արի բասա տրի, որ իր այդ մարտիկի ինչովոր զբաղվում է, ես ամբողջովին այլ բանով է զբաղվում։ Երկրորդն էլ, ասենք ոնց կարան վագինիզմի աստծվացի գործին խփեն, դավջան մենք։ Լավ։ Չէ, դե Մարտիկ ուրիշ 팟կերացնում։ Հա, Մարտիկ, Մարտիկ չեմ 팟կերացնում, որ ես կարամ Հիվանդը ինձ գրի Instagram-ով, там ասում եմ բժիշկ Խարիբյանին DM-եք հարցով։ Ասում են՝ դու՞ ես ծաբում, ասում են՝ դուք չհասկացեք, Մարտի այս նախադասությունից արդեն հասկանալի է, որ ինքը սեքսոլոգի պացիենտ է, Կարիք չկա այդ Մարտուն քաշտամ, զտեղ, քաշտամ ըտեղ, այս անալիզները, դուres բանը, դու կամ Մարտիկ ովքեր իրենց գործնո զբաղվում են դրանով։ Նույնը դու, նույնը մնացը, նույնը բժիշկները մեծամասամբ դրա համար գենետիկայի կենտրոնում ուղիշ էկոհամակարգա որից չկա այլ։ Մենք էլ կանանցից խոսացին կանանց հեռական խանգարումներից խոսացինք, իսկ ոչ որ տարիքը կինը կարա սեքսոս։ Մեր մոտ տնովածա չէ որ այդպես կա տարիքը։ Եվ տղամարդկանց եւ կանանց ժառանգական ակտիվության ցամանափակումներ չկա առավելოს տարիքային։ Եվ ուրախությունից ես վերջին շրջանում նաև կանզուիկեր, ասենք 60-ն 70-ին մոտ, ովքեր որ դիմում են սեքսուալ խանգարումների հարցով եւ կրկին ադ, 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 ադ ա, այսին, մարդիկ, այդ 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 տենդենսին ցոքեւորում է, այսինքն որ մարտի 70-տարեականո մտածում են առօրսերական հարաբերություն ունենալու։ Իհարկե մեր հասարակությունում մի քիչ էլ խնդիրը, այսինքն ունենք ինքնով որ 70-80 տարեկանները ցերական ակտիվություն, միգուցե նաև հենց հասարակության կողմից չի հաշվացվում, բայց դա իհարկե բավականին վատ բան է եւ մենք պետք է հասարակ նաեւ խթանենք, խրախուսենք բոլոր մարդկանց դինս սերապես առողջ եւ ակտիվ ճամփածած դար։ 68 տարեկան ռացիենտ ով եկավ Եդ, որ նկարացրեց, որ երեքից այդ կապված խանգարումներ բան ունի, ասեցի, օքեյ, եկեք բանս բժիշկ միակ մարտնեք, միակ բժիշկն եք, որ ասեց՝ հա դե 68 տարեկան, որ չասեցի, այդե 68 տարեկան, ես ի՞նչ եմ ասում, որ ի՞նչ է պատկեցել։ 68 ի՞նչ տարիքա որ։ Դե, մեկ էլ ուր մեր արդեն ավանդական դարձած հարցը, որ ես տալիս եմ բոլորին, քանի որ մեր հաորթումը նկարվում է Spin ID-es Agency շրջանակներում, Ու այս ժամանակն ունեմ բազմաթիվ հաղորդումներ կան, ուզում եմ հարցնեմ մեր իմ սիրած հաղորդումներից մեկի մասին, ինչի է սիրումคอมեդին կամ նայում ես թե՞ չի անումคอมեդին։ Ժամանակին շատ էի նայում, հիմա ժամանակ չունեմ, որտե՞ղ առազակ հերոստանգերություն չեմ նայում, բայց հա շատ լավ լավ պրոյեկտ է էլի թարմացներ հայաստանում, այն որ նոր-նոր էին սկսել այդ ժամանակ շատ շատ էին այ արդեն 1991 հաղորդում ուներին տաղավար կարմիա շատ հին հլի իրանք մենակ youtube-ով էին կամ չգիտեմ ինչ հարթակով էին civinet-ով հա 1991 հաղորդում 10 տարի եթերում ան կոմեդին ինքն էլ հուսանք մեդքասնել այդքան եթերում կլինի այսօր մեր հյուրներ իմ անկեր բժիշկ սեքսոպաթոլոգ Անդրանիս Ղարիբյանը իր հետ ծառոցացին վագինիզմից, իր հետ ծառոցացին բժիշկների վերաբերմունքից, այլ բժիշկներին ու լիքը շատ լավ թեմաներից։ Ձերին էլ լավ մնացեք, բաժանորդագրվեք ինձ YouTube-յան ալիքին, մեզ բաժանորդագրվեք սոսցանցերում։ Ինձ էլ բաժանորթագրվեք, եթե բժիշկ անանրանիկին բաժանորթագրված չեք, ես կգնամ ինտերնետ չեք ունեցե վերջերք 2-3 տարին կարաքիրան են բաժանորթագրել։ Եթե ոսմեք շատ նեգատիվ կոմենտներ եք գրեք, էս էս հրշեր, միգի սենսիտիվ եմ, կմտենք Դավիթինքը գրեք, ինձ լավ եք գրել։ Ես ծաներ եմ տանում։ Լուրջ։ Լավ մնացեք։